որպեսզի թայ կերոստո անկերության եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը ինչպես եւ միշտ մեր հաղորդման ընթացքում փաստեն ու երևույթները դիտարկում ենք タルբեր հարցություններում որպեսի բացահայտենք իրականությունը ինչպեսին է վերջին օրերի ու դեպքերի զարգացումը իրականությունը այսօր հարցերի պատասխանը մեր տաղավարում մնացեք մեզ հետ արգելի հեռուստադիտողներ այսօր ծաղարուն իմ զրուցակիցը հիմնադիր խորթանի նախագահ Գարիգինչուկազյանն է բարևձե՛ս։ Բարևձե՛ս։ Պարոնչուկազյան, βέρձորի դեպքերից անցել է մեկ շաբաթ այն առաջնային էմոցիաների ալիքը որ կար, հետəs էտե նստել են ամենատարբեր մեկնաբանությունները եւ լրատվամիջոցների կողմից դրված եւ քաղաքական ուժերի եւ այսօր մեկ շաբաթ անց ինչ եզրահանգման եք գալիս դուք։ Այո, մեկ շաբաթ է անցել βέρձորյան ոճրագործությունից։ ԵՒ, և այդ շափատվա ընթացքում ցավալուող թե հետաքննությունը թե մեկնաբանությունները գալիս են մեզ ապացուցելու որ սա մի արշավի սկիզբ է ընդամենը սկիզբ սա իսկasse որ ահաբեկչություն է պետական ահաբեկչություն և մենք առաջի արարը ուղակի ունեցանք այդ ահաբեկչության որի նախապատրաստել նախապատրաստությունն նա է վաղեր սկսել միջև դեպ դեպքերը մոտ 10 օր շարունակ ա, արցախում տեղի իշխանության պատվերով աստորեն գնում էր massայական ապելության քարոս ներկայացում էին ամեն ամենան աներևակայելի պատմություններ թե ովքեր են գալիս գյուղերում սովետական Կևորկովյան ոճով հանդիպումներ էին անցկացվում ասում էին որ մարդիկ են գալիս որոնք ճշնամի են թուրքերի փողով ճիգիդում հրամանները կատարելու եւ այլն։ Այսինքն մարդկանց լրիվ ապատեղակատվածություն է տարածվել եւ նայ վերհուստատեսությամբ եւ ուրեմն այդ ատելության խարոզից հետո նայպես նախապատրաստել էին մի ծուղակ, կարելի ասել։ Իսկ և, դա ընդհանորեն մեկ առաջի արարներ։ Ինչու էր առաջի արարը, որովհետեւ նպատակ էր ետապնդում ջարդել մի բարձրացող նոր շարժում, այտեղ լի վարկաբեկել է շարժումը, իբրև թե ուրեմն իրենք սադրիչներ են, իրենք փորձում են ապակայունացնել վիճակը, ապա տերազմական ուրեմն երկրորդ ֆրոնտ բացել, ինչ չեր ասել, չեր ասվել։ Բնականաբար դա իրենց չի հաջողվեց, որովհետև շատ, գիտեք, դժվար է պատկերացնել, թե այդ այս ամբողջ կազմակերպվածությունը իրենց որ իբրև թե եկել էին զինված դիպուկահարներով հատուկ ինչ որ սարկերային թրչող անոթաչու սարկերային նկարահանող, այսինքն այդ բոլորը անգամ սահմանի վրա չկա այդ երևի այդպիսի սարկավորում, էլի ցavոկ սրտի։ Եվ բուն այս դեպքը ցույց տվեց շատ ավելի կարևոր մի բան, որ այն մտահոգությունը, որը մենք ունեինք եւ բազմիցս արտահայտել էինք, որ verչի երկու տարվա ընթացքում Ես նկատնեմ սեպտեմբեր 3-ից հետո առաջացած իրավիճակը տարածաշրջանում եւ աշխարում երբ անվտանգության նոր փաստորեն ուրվագծեր են երևում տարածաշրջանում եւ տնտեսական ճարտարապետությունը նոր ձևավորվում ա, ա այդ պայմաններում մեզ ասվում էր որ անվտանգությունը կաճի հայաստանի դրա համար ենք մենք այդ կտրուկ շրջադարձը կատարել իրականում անվտանգությունը ոչ թե չաճեց, այլ կտրուկ նվազեց եւ մենք անցյալ տարվա արդեն կեսերի ց ունենք շատ լարված իրավիճակ Հայաստանի ներառյալ Արցախ ողջ պարագծով մեկ սահմանների վրա նաեւ այդ նույն ընթացքում մենք տեսանք որ հանդիպում եղավ որտեղ Նազարբայեվը հստակ դրեց այդ հարցը թե Հայաստանի սահմանը որտեղով է անցնում։ Ինչպե՞ս է Հայաստան մտնում Եվրազական միություն։ Սա արդյոք պատճառը, որ հունվարի 2-ից հետո ձեր ավտոերթերը, որոնք ունեն իրազեկման նպատակ, ընտրեցին Արցախի ուղությունը։ Այո, դուք ճիշտ եք, որ մենք միջև էտել ենք երթեր արել Հայաստանի տարբեր մասերում եւ մենք իրազեկել ենք մեր ծրագրերի մասին, մեր գաղափարներն ենք տարածել։ Եվ այդտեղ ոչ մի անվտանգության սպառնացող մենք ոչ բան չենք հայ հրահրել, եթե մինչև այդ մեզ չեն զեր박ալեն, ուրեմն մենք որերից այդ ձևով չենք ապտանել երկրի անվտանգությունը։ Ուրեմն ինչու պիտի հենց Արցախում անվտանգությունը էլ էս վտանգվեր։ Չէ որ այդպես լարված վիճակ կա նաև հայաստանի սահմանների վրա։ Սակայն ես շարունակեմ միտքս, որ Պաստորեն Ադնազարբայեվի այդ հայտնի հանդիպումը հանդիպումը երբ որ ինքը հարց տվեց, այդ համ պատասխան մնաց այդ հարցը։ Այսինքն հետո մեզ ասեցին, արդեն Երևանում հայտարարվեց, որ Արցախը Հայաստան չի։ Չէ։ Այսինքն այն ընդամենը պայմանական սահմանը, որ կար Արցախի եւ մնացալ Հայաստանի միջեվ, որ մենք գիտենք, որ պայմանական սահման է եւ դա արվել էր այդ երկու պետությունների այսպես մոտեցումը ընդհանեն արվել էր տվյալ միջազգային իրավիճակում որոշ մանևրապահվելու համար բարտավարական քայլեր ընդհանեն եւ դա պիտի հանգեցներ ի վերջո միավորմանը ոչ թե տարանջատմանը ներկա պայմաններում այլևս անվիճելի է որ ստատուս կո փոխվում է այսինքն հայաստանը ցույց է փոփոխության հետ կապված մեկ հանգամանք դուք առաջին անգամ չէ որ ձեր հartzazrութներում նշում եք որ ձեր երթ ուողածը եղել ոչ թե լղհալ նեռնայ Ղարաբաղի հանրապետություն այլ արցախ որը հանդիսանում է հայաստանի մի մասը այս դեպքում ինչ է կարծում այդ երթի ընդդերման համակարգը ուղղությունը եւ նաեւ այն նա, փաստը որ դուք տեղյակ եք որ նման դիմադրության հնարավոր է տեղում հանդիպեք ձեզ ի՞նչ կանգնեցծր անկամ դեկտեմբերին տեղի ունեցած իրադարձությունները։ Իսկ mm -hmm. այսինքն գիտենալով որ տեղում հնարավոր է նման ճնշումներ գործադրվեն, հավանականությունը դուք տեսնելով այն ամենայնիվ ուղևորվում եք Արցախ։ Որն է պատճառը։ Մենք քաղաքական <mul> կազմակերպություն լինելով մենք կարող ենք տարբեր հայացքներ ունենալ այլ քաղաքական կառուցվածքներից, <mul> կուսակցություններից, անգամ <mul> գործող իշխանությունից։ Եվ մենք նաև բազմիցս այս տարիների ընթացքում տարբեր սպառնալիքներ ենք ստացել՝ մի Արեքսա, մի Արեքնա եւ այլն։ Եթե մենք ամեն սparnalikի, եթե մենք սparnal sparnում են եւ մենք պիտի ընթարկվենք սparnalikին, ուրեմն ունեն քաղաքական կազմակերպություն չենք։ Եթե օրինական է, մեր արգելելը մեզ, ուրեմն պիտի ներկայացվի օրինական հիմքը։ Սահմանադրության որ կետով, որ օրենքի հիման վրա է մեր ազատ տեղաշարժի իրավունքը սահմանափակվում, ազատ խոսքի իրավունքը սահմանափակվում։ Եթե մեզ ասում են, որ ապա տերազմական վիճակ է, Ուրեմն դրա մասին պետք է հայտարարվի, որ արտակարգ իրավիճակ գոյություն ունի եւ դադարեցվում են բոլոր քաղաքական կորտներությունը, դադարեցվում են մամուլի միջոցների կորտներությունը, դա նորմալ ստամանադրական նորմեր կան, որով դա արվում է, օրինական։ Պատերազմական լարված իրավիճակ կարելի է նաեւ հաստանել հասարակների վրա։ Ուրեմն պետք է այնտեղ էլ չանենք։ Այսինքն նույն տرامավանությամ դու կարող ես տավուշ չգնակ, գործողություններ չծավալեք մայակում։ Եվ ոչ միայն տավուշ։ Գիտեք ինչ, սահմանը, երբ որ ասում ենք սահմանի վրա, լարված է եւ այլն, եկեք նկատենք, որ Երևանը ավելի մոտ է Նախիջևանի քան Բերձորը սահմանին ադրբեջանական։ Ուրեմն մենք Երևանում էլ իրանք չունենք, հա՞, քաղաքացական կամ քաղաքական ակտիաներ կազմակերպելու ինչու՞ I think that there is no tram service there, and it is not possible to park there in such a way. If you are going to find, oh, an abnormal situation, then the entire, first of all, my usage must be determined, and everyone's usage must be determined. If there are any such signs present, then of the egg-saving ones, which there is, which there is, then էստոխ իդիա իհացնի ախտում կա իմ ասած այն է որ ոչ թե դա սպառնալիքի տեսքով են ներկայացրել որ նման երևույթ կարող լինել այլ դուք տեսնելով ներքին ըտանկ ինչու կային ձեր հետ երեխաներ իսկ երբ որ դες սպառնում են հեռախոսով կամ իմեյլով դա ըտանկ չկա ինձ անզամբ եւ իմ ընտանիքին ես այս տարիներին ընթացքում բազմաթիվ վտահանգավոր սպառնալիքներ եմ լսել նաեւ բարձրացային արտահայտված մամուլով Ես ուրեմն չպիտի տոնիցս դուրս գամ կամ իմ ընտանիքի անդամները։ Էդ եղել է առաջի անգամ չի։ Վտանգավոր է, այո, իհարկե քաղաքական գործնականությամբ զբաղվելը վտանգավոր է։ Այսինքն եթե էդ վտանգը կա, ուրեմն չպիտի զբաղվեն քաղաքական գործնականությամբ։ Լավ, եթե այդ վտանգի արկայությունը կար դեպքերը տեղի ունեցան, արդյոք դուք սпасնում եք, որ հասարակական կողմից նման լայն քննարկման կարժանանա եւ այս դեպքում արդեն քաղաքական կառույցների գնահատականը այսօրերի ընթացքում ձեզ համար բավարար է։ Ուրեմն չնայած այն հանգամանքին, որ շատերը դատապարտում էին դատարվածը համարելով, որ ոստիկանության գործողությունները համարժեք են եղել, բայց նաև տարբեր քաղաքական կառույցներ ենթատեքստում ունենին գնահատականը ձեր գործողությունների հանդեպ։ Ուրեմն առանձնացնենք ձեր ձեր հարցի մեջ երկու հարց կար, մեկը վերաբերում է հասարակությանը, մյուսը վերաբերում է այդպես կոչված քաղաքական դաշտին, հա՞։ Ուրեմն հասարակությունը։ Սկսենք հասարակությունից և Արցախի և մնացյալ Հայաստանի հասարակությունը պիտի սահմանի վրա հանդիպեր։ Այսինքն Արցախի հասարակականության ներկայացուցիչները ավտոյերթով մտնում էին Բերձորին, և մենք էլ էինք մտնում Բերձորին։ Այստեղ հասարակությունները պիտի հանդիպեին իրար, չէ՞, հասարակական երկու ավտոշարայան միանալու էին, դառնային մեկ ավտոշարայան, և սա միասնության փաստորեն նշան էր, որ այստեղ ոչ թե կա որևիցեպ առաջք մահ քնթիրալ միասնության խնդիր, կա մեզ հravirogh կողմ ան ուրիշները որոնք սпасում են մենք ի վերջո մենք մեր տուն են գնացել մենք մեր հայրենիքի մի մասն են գնացել եւ երբ որ ասում են որ քաղաքական ուրիշ երկիր եք դուք ընդ, մտնում հա եկեք մի հատ հարց տանք այդ պայմանական երկիրը որը ստեղծեցինք մենք բոլորըս հա լավ կանված սխալ որոշում էր թե ճիշտ զառանգի խոսակցություն է դա ինչպես է որ այդ նույն երկրում Հա, ընտրական համակարգով այո, իրենք չեն ընտրում Հայաստանի նախագահը, բայց քաղաքական համակարգ որպես մենք կապված ենք։ Սա միասնական քաղաքական օրակարգ է։ Բայց այսօր արդեն ակնհայտ է դառնում, որ ըստ էպեշ շարունակվելու դեպքում Արցախը առանձնացվելու է Հայաստանի մնացած մասից։ Սա շատ վտանգավոր զարգացում է եւ սա մասին է որ նաեւ պիտի իրազեկենք, թեկոս Բանավիճեինք, բայց Բանավիճեինք հակակիրթ կերպով այն մարդկանց այդ ովքեր այլ կարծիք ունեն։ Սակայն երբ որ քո بەرանը փակում են դագանակով եւ մահակով, ցույց են տալիս, որ որևիցե քննարկում լինի, ուրեմն այտեղ սկսում էս կասկածել, որ այստեղ վտանգները շատ ավելին են, քան զուտ տարբերությունները քաղաքական հայացքների։ Հակառակ դեպքումի չի այն բանավիճից բանավիճից խոսապում, ավելին ասեմ ձեզ։ Ուրեմն Ա, նախապես այն հանդիպումները, որ եղել էին Արցախի ղեկավարության հետ եւ մեր շարժման ղեկավարների, այդտեղ հստակ ասվել էր, որ այո, մենք պատրաստ ենք ավտոյերչանել Արցախում, եթե եթե։ Հերոստատեսությամբ հնարավորություն մեզ տրվի խոսելու սրա մասին, մեր հայացներով quisvelu։ Մենք դա ցույցը տվեցինք։ Ես ինքնն այս դեպքում շեշտադրում եմ ու դուք դնում եք նաև որ զուտ իրազեկման քննիր է կհետապատել։ Մենք միշտ ասել ենք, մեր բոլոր հայտարարությունները, որոնք եղել են միջև մեր ավտոյերտ Արցախ, գրավոր կա, բոլորը կարող եք ծածել նայել։ Մենք ասել ենք, թե ինչու են գնում, ի՞նչն է նպատակը, ի՞նչ իրազեկման մասին է խոսքը։ Թող մեր հետ չհամաձայնեն, դա ուրիշ հարց է։ Բայց իրազեկելու ազատ խոսքի իրավունք մենք պետք է ունենանք, չէ՞։ Եվ Արցախի, ես ուսումեմ ընդ գծել այստեղ, որ այն անհանգստությունը, որ կա, որ սահմանի վրա մահացակետը լինելու, հիմա մեր մտահոգությունները շատ ավելի մեծ են։ Լավ, միշտ խոսվում է ոստիկանության գործողությունների համաշխական մասին, փորձենք երկուս ու գայր անցկասնել։ Գյումրիում տեղի ունեցած դեպքերը հունվարյան եւ հունվարի ավարտին արդեն Բերձորում։ Ունենք գարցես թե հակառակ պատկերներ, չէ՞։ Եվ Ինչպես է կարծում, եթե այստեղ կային որոշակի գործողություններ ու ոչ օրսել հետապնդման են ենթարկում այս մարդիկ, ովքեր ներգրավված են եղել, նախորդ օրերին իներվիտե տեղյակ եկ մնացական Ալեքսանյանի ձերբակալումը չնայած արդեն ժամեր առաջ ազատ է արձակվել, այս դեպքում բավականին ինտենսիվ կերպով գործընթացը ընթանում էր։ Ինչտեղի ունեցավ Բերձորում եւ ինչու են լրում անգամ ազգային ժողովի քարոռային ոչ մի կերպ չփորձեցին արձագանք տալ եւ գնահատական տալ։ Այս բևեռացումը ինչով է դուք բացատրում։ Իսկ կարով նմանու տարբեր են այդ երկու գործողությունները։ ուր, Սկսեմ դրանից, որ էս բոլորը այդ նույն պատճառին, եթե փորձենք գալ, էս ձեր նշած դեպքերի, պատճառը նույնն է։ Կամփը, որը մենք տեսանք էստեղ, հա, βերեց այդ ընձվմանը, ժորտը արթարացիորեն ընձվեց, ասաց՝ մենք ենք տերը մեր երկրի։ Որտեւ էն պատասխանատուները, որոնք պիտի ներկայացնեն իրեն, հենց գործը չկատարեցին, պատկան մարմինները չկատարեցին։ Եվ դրանից հետո Ինչ պատահեց, ժողովուրդը երիտասարդությունը դուրս եկավ փողոց եւ այդտեղ ղեղավ Սադրանք Ոստիկանության կողմից եղավ։ Մեծ իրենց մահապատանելով։ Ես պատահական չի հարցես, որովհետեւ ակտիվիստերին այսօրերի ընթացքում երբ փորձում են քնչական մարմիններում հրավիրել եւ բացահայտումներ կատարել, հիմնական պատճառն այն էր, թե ովքեր են կակնած այդ ողոքի ընդվզման Եթե եւ ոչ պաշտոնական տվյալներով, բայց դուք էլ ինքներդ գիտեք, որ հիմնադիր խորհրդարանի անդամների անունները այստեղ շոշափվում են, որ նույնիս Գյումրիի դեպքերի ի ετεվում քարերն է դել եւ ընդվզում եւ այլն կակնած են հիմնադիր խորհրդարանի անդամները։ Ինչքանով է այս ամենը կապում ձեր հետ, որովհետեւ նույն Երևանում տեղի ունեցած դեպքերը վկայում են, որ կրկին հիմնադիր խորհրդարանի անդամներն են ներգրաված եղել։ Մենք ոչ ոչ միայն կանգնած ենք եղել, այլեւ մենք Երևանում են ուժն ենք եղել, որը շտապ հավաքի հայտարարել ի զորակցություն գումրո այս ընդվզման արթարացի ընդվզման եւ մենք այո իսկապես մենք ենք եղել Երևանում այն ուժը որ այդ հավաքը հրավիրել է եւ մենք չենք ակամաջում դրա համար որտեղ էստեղ մեր ազգային եւ մարտկային արժանապատվության խնդիրը կա եւ արթարացի ընդվզում է եղել գալով հայ-ռուսական հարաբերություններին ասեմ հետեւյալը ուրեմն կա էսքի պատկեր զեբրա Sebran uni spitak getzery ev sev getzery։ Հիմա որոշ մարդիկ ասում են, որ sev getzery spitak phone-ի վրա է, հակառակները ասում են հակառակը։ Ուրեմն երկու հայացքը կախված է նայողից, թե նայողը ինչ է տեսնում։ Որ դիտանկյան տակ։ Որ դիտանկյան տակ է տեսնում։ Արդյոք spitak phone-ի վրա է sev-ը տեսնում, թե sev-phone-ի վրա spitaka։ Մեր ռուսաստանի հետ ունեցած հարաբերություններում այն նույն հարցը կա։ Երբ որ դու սկսում ես սեվ շերտերի մասին խոսես, որտեղ շահերը չեն համընկնում, քես սկսման մեղադրել, որ դու հակառուս ես, այսինքն դու լրիվ սեվ ես ներկայացնում։ Մենք լրիվ սեվ չենք ներկայացնում։ Մենք ասում ենք՝ մեր հարաբերությունների մեջ կան շահեր, որոնք համընկնում են, եւ այլ շահեր, որոնք չեն համընկնում։ Եվ մենք պիտի բացраձայնենք սա։ Սա արժանապատիվ կեցվածք ունեցող պետականության դիրք է։ Իսկ երբ որ մենք վախենում ենք խոսել զրա մասին, Եվ մեր պարտականությունը չենք կատարում։ Այդ դեպքում այդ ժողովուրդն է վերցնում իր վրա այդ գործը եւ սկսում է արտահայտել իր կամքը, որտեղ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ինքը իշխանությունը ցույց է տալիս։ Սա հասած քաղաքական վերլուծությունը սա է։ Մնացյալը վերագրումներ են։ Ես վերագրեմ դրթապաճառը հանցագործության ովեր ինչի համար։ Ովս սա դրեց քաղաքական սադրիչներին պետք է հանել ի, ի դետ, վերև ոչ թե խոսել ուղակի յենթադրությունների մակարդակով յենթադրությունների մակարդակով ում ասես կարելի հրեշ կոչել չարիքի ներկայացիչ ตุրքիայից ֆինանսավորող եւ այլեւելը այլ, այլ, ի՞նչ կա որ խոսկերն էլի բաց բացես թողում սևացնում ես պիտակավորեցիր ցախը շփրտեցիր մարդը սկսում է մակրել Ինչի մասին է խոսքը? Պարոն Չուխազյան, խոսելով Սադրանկների մասին եւս մեկ թեմայի անդրադառնանք այն կարկախոսը, որով դուք այժմ առաջնորդվում եք 100 ամյակը առանց ռեժիմի ը վերջերս թված հարցազրույցներից մեկում Տիգրան Խզմալյանը նշելով որ հենց ինքն է հանդիսանում այս քաղաք խոսի համահեղինակներից մեկը նախ եւ առաջ իր հիմքում տեսել է այլ իմաստ, որը որոշակիորեն փոխվել է։ Ու այժմ քաղաքական Armenian Line շարտերում քննարկվում է այն հանգամանքը, թե ինչու է դիրախ վերցված ապրիլի 24-ը ու, ապրի 24 ու արժը արդյոք ներքին պարակտում սկսել այդ օրը ինչ կասակ այս արդյունքը։ Ուրեմն հիմնադիր խորհրդան ու եւ նախախորհուրդան դա կոլեկտիվ մարմին է, դա ես չեմ կամ Տիգրանը չէր։ Ամեն դեպքում ես մեջ վերում եմ անում հարցազրույց։ Ես ես ուզում եմ նախ այդ հստակ լինի։ Ուրեմն բազմաթիվ անգամներ հայտարարվել է թե նախաքաղորթանի թե Հիմնադիր խորհրդանեանից, որ իր անունից խոսող կարող են լինել որոշ խոսնակներ։ Եվ Հիմնադիր խորհրդանի անդամները չեն խոսում Հիմնադիր խորհրդանի անունից, այլ իրենց անունից են խոսում։ Տիգրան Խշոյանը խոսում է իր անունից, ինքը չի խոսել ոչ թե նախաքաղորթանի, ոչ նախաքաղորթանի, ոչ էլ Հիմնադիր խորհրդանի անունից որտեղի սկզբան է ինքը իրագունքել չուներ խոսելու ուրեմն գանք հստակությանը կոլեկտիվ մարմինը կոլեկտիվ որոշումներ է կայացնում եւ մեր որոշումներով մենք մի քանի անգամ բազմաթիվ հայտարարություններ ենք արել թե ինչ, ինչ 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 նկատի ունենք դրանatak ոչ թե իր անձամներից այս կամ այն ինչի պատկերացնում այլ կոլեկտիվ մարմինը ինչ է պատկերացնում Տիգրանը հերացել է իր կամքով է հերացել իրեն ոչ ոք չի հանել քաղաքականայացների տարբերություն շատ լավ նորմալ է մարտիկ միանում են, հեռանում են եւ այլն։ Հիմա Տիգրանի հարցը չի, այլ մեր հարցն է, թե մենք որպես մարմին քաղաքական ինչ ենք հասկանում դրատակ։ Ուրեմն, երբ որ ասում ենք հայոցամյան կառանց ռեժիմի դրատակ հստակ հասկացվում է, որ Հայաստանը հասել է այն կարմիր գծին, սննկացման այն կարմիր գծին, որից հետո երկու ճանապարհ կա ինչպես սնանկ ընկերությունները, բանկրոտ ընկերությունները երկու ճանապարհ ունեն։ Առաջինը՝ լիկվիդացիան է, երբ բաժանում են եղած գույքը։ դե, Ինչպես եւ Օստապի Իбраգիմովիչեն, հա, ինչպես ֆիլմում է ասվում, համահանրայայթ կամ նայում են թե ինչ կա կենսունակ այդ սնանկ ընկերության մեջ եւ ըստ դրա վերակազմում են ընկերությունը, փոխում են ղեկավարությունը եւ ստեղծում են նոր ընկերություն։ Ես կարծում եմ, որ Այո, Հայաստանը լրջագույն արմատական փոփոխությունների առաջ է։ Մենք մտնում ենք կարմիր գծին, եւ այնպես է ստացվել, որ դա համընկել է 100-ամյա նշանին, ինձ եւ շատերին հոսոք հարցի պատասխանը տալու համար։ Համընկնում է 100-ամյա։ Չէ, ոչ միայն parzapes, համընկնում է։ Որովհետեւ այդ օրերի ընթացքում ամբողջ աշխարհի հայացները սևեռված են լինելու հայաստանյան եւ դա լավ առիթ է որ օկտագորցել։ Ես ի զուզում եմ մեր մեխանիզմներից ձեզ մի փոքրիկ հոգում անել։ Մենք չենք ասում ապրիլ 24-ին պիտի լինի։ मենक, ասում, Մենք չեղ, ոչ, մեն, ենք ասում ենք միջև ապրիլ 24, այսինքն ապրիլ 24-ը որպես որպես վերջնաժամկետ են ասում։ Այդ դեպքերը կարող են լինել այսօր վաղը, միսօրը։ Դժվար է ասել, երբ քաղաքացիական անհնազանդությունը գլուխ կբարձացնի Հայաստանում, որովհետև անկառավարելի վիճակ են ստեղծում Հայաստանում։ Բան չկա じゃն այս օրերի ընթացքում տարբեր ելույթների նաև նախորդին տեղի ունեցած ձեր հրաપરાական ասուլիսի ժամանակ նշել եք, որ ունեիք բազմաթիվ նյութական վնասներ, մոտավորապես գումարային չափեր նշվում, եթե չեմ սխալվում 35000 ԱՄՆ դոլար, իսկ ինք շահեցիք արդյունքում։ Ասեմ, առաջի անգամ չի որ ինձ վրա հարցակում է կատարվում։ Իմ մեքենաների վրա հարցակում եղավ նաև աշնանը եւ մենք դիմեցինք մեজ ժողովրդին այն ժամանակ, որ որպեսի հանգանակություն լինի եւ համերաշխություն լինի։ Եթե բոլոր վնասված մեխանաների համար հավաքվեց գումար եւ մենք հաтуցեցինք այն վնասը, որ մարդիկ ես այժմ չեմ ուզում խոսել գումարային վնասերի մասին։ Չէ, ես ուրիշ բան եմ ասում։ Եթե դուք ի՞նչ տացանք, ես ասում եմ, որ ժողովրդի համերաշխությունը ժողովուրդը սկսում է հասկանալ, թե ով է endy մադիրը Հայաստանում։ Որովհետեւ այն քաղաքական բուտաֆորիան, որը ստեղծել են դեկորացիաները քաղաքական կուսակցությունների վերնախավի տեսքով, հա, այդ բոլորը հասկանալի է դառնում, որ ամենակարևոր բաները եղել են վերջի 3 ամս, 2 ամսվա մեջ, տեսեք եր, երկրաշարժ եղավ տնտեսական, դրամի անկումը, եղավ գյու, գյու, Գյումրիի դեպքերը, Բերձորի դեպքերը։ Ուր են այդ քաղաքական բերնախավը։ Դա բուտաֆորիա է, դա, դա դեկորացիա է։ Միակ բանը, որ դեկորատիվ չի Հայաստանում, այսօր դա բանակն է բանակը ես, ես ես որ ասում եի թե ինչպես պիտի վերակառուցվի Հայաստանը, սնանք Հայաստանը։ Մենք մեր արժեքը այսօր տարածաշրջանային մեր բանակն է։ Դրա շուրջ մենք միավորվում պիտի կատարենք։ Եվ դրա շուրջ պիտի ստեղծվի նոր հանրապետությունը, նոր պետականությունը։ Եվ այդ ամբողջ մնացած 10 ուղությունները, ներառյալ սոցիալ տնտեսական եւ այլ պիտի նորացվեն արմատապես։ Եվ դա պիտի լինի արմատական փոփոխություն համակարգային և ղեկավարության այս սա է նշանակում հարյուրամյակը առանց ռեժիմի։ Եվ վերջում համաձայն եք որ նմանատիպ գործողությունները երբ հասարակային լայն հնչեղություն են ստանում, նախ եւ առաջ տվյալ կառույցի գործնեության մասին իրազեկման լայն հնարավորություն են ձեռվում եւ եվ սա եւս մեկ առիթ է որը պեսի միգուցե ձեր համակիրների բանակը ավելանա եւ հասարակության այն դիտակետը որը միգուցե շեղված էր այս դեպքում սևեռվի հենց հիմնադիր խորհրդարանի ղորձողությունների վրա։ Դիտեքինչ ես պիտի շնորհակալություն հայտնեմ այդ իմաստով այս ապաշնոր ղորձողությունը անողներին, որը իրենց այս ղորձողության շնորհի բերձորի, հա, ամբողջ հայությունը, ամբողջ հայությունը դիտեց այդ պատկերը, տեսավ ինչ է կատարվել եւ իրենք չհակադրեցին գոթ մեկ кадր չի հակադրվել, որտեղ Երևան որ մենք ցادرել ենք իրենց։ Այսինքն երբ որ մենք ասում ենք քաղաքացիական անհնազանդություն ժողովուրդը օրինակի վրա տեսավ քաղաքացիական անհնազանդության ուժը որտեղ դրանից հետո մեր համերաշխն են մարդիկ ովքեր մեր հետ զանգում են, կապվում են մեր հետ դրանց թիվը ոչ թե տասնապատկվեց, այլ հազարապատկվեց ես խոսում եմ իսկապես հազարապատիկ ավելի մեծ օգնությունների մասին, որը մենք դեպի մեզ հիմա գալիս է մասնակցություն ժողովրդի ցանկություն մասնակցելու Եվ իրենք գիտակցում են դա, եւ հիմա ի՞նչ են ասում հանապետական կուսակցության ղեկավարները, չէ խորշելով, որ իրենք հանցագործություն են կատարում։ Սա մեր քրեական, քրյուրեն՝ կրի պատժելի հանցագործություններ են սկսել կատարել։ Մամուլով հայտարարում են, որ մենք ստանում ենք Թուրքիայից գումարներ։ Որ դուք ամենքեր փերքում եք։ Ես եւ մենք երկելու կարիք չունենք, իրենք պիտի ապացուցեն։ Իրենք պիտի ապացուցեն, որ չեն զրպարտում, բայց ավելին է սա, քան զրպարտությունը։ Եվ որտեվ լարված վիճակում, երբ որ դա ասվում է, որ մենք ադրբեջանցներից գումարներ ենք տան, կարող է շատ միամիտ մի, մի արցախցի մտածի, որ մենք թշնամիներ ենք։ Այսինքն իրենք ապելության քարոզ են անում եւ դրանով հանցագործություն են կատարում գիտակից ձեւով։ Ավելին այդ նույն ՀՀԿ կուսակցության փոխնախագահը, որը գաղափարախոս է իրեն յենթադրում, հայտարարում է, որ հրեշ է ծնվում Հայաստանում, այսինքն բարի բունի իմաստով հրեշ այնացում է սկսվում։ Մեր շարժը։ Լավ, ճուզեն արա որևէ հատուական ներգուցում, առանց բանական հարթության մեջ քննարկումնելու։ Չէ, այն որը դուք այս դեպքում նշում եք, որ նորմալ բանկցային սեվանի շուրջ պատրաստ չեք ըստելու։ Եվ նման Մենք ոչ թե բանկցային սեվանի շուրջ չենք ըստում, մենք պատրաստ ենք քննարկելու հենց հիմա, թե ինչպես է ինչպես եղավ, որ Արցախի հարցը այսպեսի փակուղու մեջ մտավ։ Ինչու մենք իմաստ ստիփաց ենք այս երկու պետությունների ворթեգրաշ ճանապարը։ Ինչու մենք մենք սկսել ենք միացումից, չէ՞։ Եվ դա մեզ բաբականինտեղ ոկնեց այդ այդ ճեվով գնալը։ Չէ՞ մենք Մամու ժողովրդը միավորեցինք։ Հիմա հայտարարում են գիտեք ինչ, այդ վատ է, որ մակում մենք երկու զայն ունենանք։ Գիտեք, Հարաբաղի առաջնորդը, Արցախի առաջնորդը հայտարարում է՝ «Ժողովուրդը Մեր նպատակը երկու ցայն ունենալն է։ Իսկ միգուցե Հայաստանի բոլոր շրջանները, մարզերը, թող իրենք անկախանան, մենք միանգամից 10 ցայն կունենանք մակում։ Էդ է նպատակը։ Ես այս հարցին չեմ կարող Ձեր հարցերին պատասխանել, բայց հուսամ որ մեր հաղորդումը առիդ կհանդիսանա, որ այս հարցերի շուրջ իրապես բանակցություններ ես ակնկալում եմ, այո, ոչ թե բանակ։ Կառուցողական բանակցի արդյունք ունենք։ Հասկանանք թե որն է ճշմարտությունը և որ ուղիով պետք է գնանք։ Այո, հասկանանք թե Այսօրվա այս տարանջատումը, որը խորանում է, թե ինչպեսի վտանգներ են ի մեջ ընդհանրում։ Եվ ինչ են հասկանում միասնություն ասելով։ Որն է մեր միասնության հիմքը։ Մենք պիտի որոպես հայություն ունենանք միասնական օրակարգ։ Ինչ կարող երկու օրակարգ լինել, որտեղ դա կբերի ոչ միայն Արցախի կորուստի, դա Հայաստանի եւ հայության կորուստին կբերի։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ այսcan-ում ես հաղորդում եմ մտածավ իրավարտին եւս մեկ անգամ հիշեցնեմ որ տաղավարում իմ զրուցակիցը հիմնադիր խորհրդարանի նախագահ Գարեգին Չուկազյանն էր սայերականում ծրագիրներ կհանդիպենք հաջորդ ուρφա։